վարչական կոմիտեի նախագահն եմ։ Ա, ի նկատիվն է կենսրը։ Ձեր ցույց տվությամբ ազատ տեղաշարժի իրավունքից։ Անկարման ձեր ցույց տվությամբ երբ է վերջ դրվելու քնչական կոմիտեի կողմից ընտրովի արդարադատությանը։ Երբ որ падգամավորը հրաապարակային հայոյում է, падգամավորը կարտոֆիլն է քաղաքացու հրում, քպական падգամավորը ասում է ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ, որևէ քրեական պատասխանատվություն չկա, միջդեռ զանգվածային անկարգության մի աղջիկ, որը մասնակցում է երկու երեխաների անչափած, անմիջապես նախաքննական մարմինը տանում է կալանավորման։ Երբ է վերջ դրվելու ընտրովի արդարադատությանը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, բայց թույլ տվեք ձեր դիտարկումը չկիսել։ Հայաստանի Հանրապետությունում, եթե երբևէ եղել է ընտրովի արդարադատություն, վաղուց դա պատմություն է։ Եթե կոնկրետ ներողություն, ես ներողություն եմ խնդրում ավարտել։ Եթե կան կոնկրետ ուղիղ դեպքեր, որոնք ձեզ հետաքրքրում է, ընդ որում, եթե ես ճիշտ հասկացա, ձեր վկայակոչած դեպքերից մի մասը դեռևս քննության փուլում է, մի մասով չեմ բացառում, որ քննությունը ավարտվել է, եթե հստակ կոնկրետ դեպքեր են հետաքրքրում, բնականաբար ես ողջ վարույթին քնչական կոմիտեի չեմ տիրապետում։ Դուք քնչական կոմիտեի նախագահն եք, ականջը կկտրեմ, լեզուդ կկտրեմ, դա քրյորեն պատժելի արարք չէ, դա սպառնալիք չէ, ընդհանրապես ձեր գնահատականը։ Դեպքի չեմ ուզում արդարադատել։ Աշխատված եք բանկարանում։ Ով ես հաստատ կաշկանդված չեմ։ Ես խնդրեմ, դուք կոնկրետ հարցում ուղարկեք, ես վստահեցնում եմ մանրամասն կնայեմ։ Մենք հարցում ուղարկել ենք, դուք ասել եք, որ քրեական վարույթ նախաձեռնված չէ։ Ուրեմն հաղորդում չի եղել։ Հիմա ականջ կտրելը, լեզուն կտրելը սպառնալիք չէ, դա քրյորեն պատժելի արարք չէ։ Եթե դուք հաղորդում եք տալիս հրաապարակայնորեն, հստակ հրաապարակային հայտարարել է քաղաքական падգամավոր Արթուր Հովանիսյանը, հրաապարակային ասել է։ Կոնկրետ քրեական դատավարության օրենսգրքով մեր կողմից վարույթ նախաձեռնելու համար պետք է լինի անցագործության հաղորդում, որը կարող է օպերատորը։ Ես ախր դուք ինձ կոնկրետ հարց եք տալիս, ես քիչ գիտեմ, որ դեպքի մասին այդ խոսքը։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական падգամավոր Արթուր Հովանիսյանը մի տեխնացուի ընտրության ժամանակ հրաապարակային տեխնացուին, ասեմ կոնկրետ ում, տեխնացուի անազգանը այսպես, Գար Ղազարյանին ասեց, ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ, շրջվեց էկրանից անկում բոլոր հանրության ասած, ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ։ Կարծում եք, ես բոլոր գործերին տիրապետում եմ, բացարձակ տեղեկացված չեմ այդ գործի մասին։ Կգնամ։ Հիմա բռնելու եք Արթուր Հովանիսյանին։ Ես առանց քննության ասում եմ, գործի մասին տեղեկ չեմ, ասում եք բռնելու եք։ Ներողություն, իսկ վարչապետի պետք եղավ Վարդաշեն կուղարկենք, պետք եղավ Բաքու կուղարկենք, հայտարարություն ուսումնասիրել է քնչական կոմիտեն։ Ես քնչական կոմիտեն հայտարարություններ ուսումնասիրել լիազորություն չունի։ Մենք նախաքննական մարմին ենք, իրականացնում ենք բացառապես նախաքննություն։ Ձեր ծույցում Սամվել Բաբանը հրավիրել է քնչական կոմիտե հարցակնության, ինքը հայտարարություններ տարածել, որի մասով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ես այդ հարցին չեմ պատասխանի, որովհետև կան վարույթներ, որոնցով նախաքննություն էր ապարագման ենթակա։ Բանկարան են 3 քնչական կոմիտե։ Չեք հերքում։ Չեմ հերքում։ Բանկարան 3 քնչական կոմիտեն հայտարարություններ տարածել, որ Ադրբեջանի գործողությունները Արցախի հետ կապած ամբողջությամբ ուսումնասիրվում են, սկսած բլոկադայից մինչև սեպտեմբերի 19-ի ագրեսիա։ Այս ուսումնասիրությունը ինչ որ բան, օրինակ միջազգային ատյաններում տալու է, թե ոչ, ինչ։ Շնորհակալ եմ շատ կարևոր հարցի համար։ Ես նախ ուզում եմ հստակ արձանագրել, որ խոսքը վերաբերում է բացառապես էթնիկ զտման համատեքստում հարուցած քրեական գործին, որտեղ քնչական կոմիտեն Լեռնային Ղարաբաղում քննություն իրականացնելու իրավասություն չունի Լեռնային Ղարաբաղի տարածքում տեղի ունեցած, բայց կան միջազգային մարդասիրական իրավունքի խախտումներ, ենք ագրեսիվ պատերազմ, պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ուղված հանցագործություններ, այդ թվում նաև էթնիկ զտումը, որը որ ցեղասպանության հանցակազմի տար է և որը որ մեր ազգի հետ տեղի ունեցավ, դրա վերաբերյալ կա հարուցված քրեական վարույթ, ընդ որում այս վարույթը վերաբերում է ինչպես մինչև ռազմական գործողությունները տեղի ունեցած իրողություններին, խոսքը վերաբերում է 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի, Միջանսկի, Ապորինի արգելափակմանը և այդ կերպ էթնիկ զտման համար նախադրյալներ ստեղծելու, այնպես էլ դրանից հետո բոլորս կաջականատես եղանք, որ կար ժամանակահատվածում մեր ազգաբնակչության 100 000 ներկայացուցիչներ
լքեցին իրենց բնորանը ստիպված լինելով մահվան սպառնալիքի տակ, դրան է վերաբերում։ Հաղորդակցության մեջ 16 անձի մասին կներեք, հաղորդակցության մեջ 16 անձի ապօրինի գերեվարման մասին է խոսք գնում, որից 9-ն է հաստատել Ադրբեջանը, մնացածի մասին տեղեկություն ունեք, ովքեր են, քննություն անենք, Տիգրան Պաշտոնյաններ են, ովքեր են։ Կան նաև ոչ բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր գերեվարված են և հաստատված է այդ անձանց գերությունը։ Մենք շատ ինտենսիվ զբաղվում ենք և բարձրաստիճան պաշտոնյաների և ոչ մնացած մարդկանց գերեվարման և խոշտանգման ցանկացած հարցով, որը վերաբերում է մարդկության դեմ ուղված անցակազմ։ Պարոն Քյարամյան, Սամվել Բաբայանի հայտարարությունների հիման վրա քրեական գործ է հարուցվել, մասնավորապես մարդ վարելու միջոցները հակառակորդին թողնելու և զինվորական պաշտոնական անփութության մասով, բայց հաշվի առնելով, որ խոսքը առերևույթ Արցախի Հանրապետությունում կատարված հանցագործությունների մասին է, այստեղ արդյոք իրավական առումով խնդիր չկա, որովհետև Արցախը, օրինակ Նիկոլ Փաշինյանն է ասում, որ Ադրբեջանի մասին, այդպես Ադրբեջանի հանցագործությունների մարդկության դեմ ուղված հանցագործությունների մասին ես այդ մասով կարող եմ մեկնաբանություն տալ, մնացած մասով տեղեկացված չեմ։ Դուք Տիգրան Առաքելյանին ծեծի ենթարկել եք, պարոն Քարամյան։ Ես մանր հերյուրանքներ չեմ մեկնաբանում։ Եվ ձեր ուղղությամբ Նիկոլ Փաշինյանի քրեական գործին դուք մեկ անգամ ազգային ժողովում ասել էիք, որ ՎԿ-ի կարգավիճակով ինքը հարցակնվել է, ասեք ինչ փուլում է գործը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ ուշադրության համար։ Ձեզով է սպառնում, պարոն Քարամյան։ Այո, երբեք քնչական կոմիտեի նախագահ այսպիսի ուժեղացված անվտանգություն չի ունեցել։ Ես չեմ հետևել նախկին նախագահները ինչ անվտանգություն են ունեցել, բայց այս հարցը ես չեմ որոշել։ Բայց սպառնում են ձեզ։ Բացարձակ։ Բայց ինչով է սա պայմանավորված, ով է որոշել։ Ով է որոշել։ Շնորհակալություն, չեմ կարողացել։ Որոնքով սահմանված կարգ կա։